Էս ինչ հոդվածներ են։ Ես լրագրող ես վարձել։ Հա, մեր անցյալն ես, հա։ Ջրի երես հանում։ Ես կորցրի պստիկիս։ Ես իմ բալիկին կորցրի։ Ես ես ամենի հետ ոչ մի առնչություն չունեմ։ Ոնց։ Դու սրա հետ կապ չունես։ Ասենք Բակուրին հերն ազատել։ Բայց մենք ինչ արել ենք, դրա մասին հնակ ես ու դու գիտենք։ Նա, ես ու դու ու Արամը։ Ու ծեշկա է եղել, լսում ես։ Ու հենց նոր ինձ այդ մասին զեկուցեցի։ Այո, Ես եմ էլի արա։ պարոն Ամիրբեկյան, ես ամեն ինչ հասկացա եւ հավատացնում եմ, որ նման բան այլևս չի կրկնվի։ Արա, ես քեզ ուրիշ բանի համար եմ զանգել։ Ասեք, լսում եմ։ Լսի այդ որ ասում էիր, այդ քրոջը տղեն, որ հոտված է տպել։ Հա, լսում եմ, ասեք։ Ուրեմն հենց հիմա վրաս մի հատ այդ թերթի ու այդ հոտվածի անունը ինձ SMS ես անում եղավ։ Հասկացա։ Դե արագացրու։ Ոնց է բաժելու։ Բակուրելը չի որոշել։ Պրինցիպի կարանք այդ իրեքին էլ հանձնենք մենթերին։ Թող մի լավ նստեն ու քաշեն։ Չնայած Բակուր իրա փորձից գիտի, որ դրանց կարան ազատեն։ Ոնց պիտի ազատեն Նարեկ։ Ոնց, որ ասեմ ղարի 6-ով կհավատաս։ Նարեկ կարաս գոնե մի անգամ նորմալ բացատրես հասկանամ։ Արա ախպերս, կամ իրանք ծանոթ են խառնելու, կամ էլ փող են տալու։ Բակուրին քիչ է հերը տենց տեղերից ազատել։ Նարեկ, ես չեմ ուզում, որ դու ես ամեն ինչին մասնակցես։ Դու էր մնացել պակաս, որ ինձ թույլ տաս կամ թույլ չտաս ես մասնակցեմ։ Նարեկ զանգեք ոստիկանություն, այդ Ռոբին հանձնեք ոստիկաններին։ Դրա համար ձեզ շնորհակալություն կհայտնեմ։ Նույնիսկ շնորհակալագիր կարամ տալ։ Գժվար արա, դրանց շնորհակալագիրը ինչ եմ անելու։ Նարեկ պետք չի մի վերցրու, բայց ամենաճիշտ որոշումը էդ է։ Ռոբին պետք է հանձնել ոստիկանություն, որտեվ ինքն է կրակել Սոնային, հասկանում ես։ Ես գիտեմ Բակուրը իր պատժելու մեթոդներն ունի, բայց չեմ ուզում, որ դու այդ ամեն ինչին մասնակցես։ Կարոջի շատ խոսացիր։ Նարեկ, չես հասկանում, որ մի բան անց չեղավ, նստելու եք, դու էլ Բակուրն էլ։ Հələ Բակուրին հասկանալի է, իր հերելի ինչ-որ ձև կհանի։ Բա դու հույսը տուն վրա ես դրել, Նարեկ։ Արա հերիքը ագրավի նման կրկռաս վրես։ Նարեկ, չեմ կռում, ճիշտ եմ ասում։ Թող ամեն ինչ լինի օրենքով։ Իրանք թող իրանց հասանելիք պատիժը օրենքով ստանան։ Ես չեմ ուզում, որ դու խառնվես այդ ամեն ինչին, թույլ չեմ տա։ Հա, բա, ես էլ քեզ լսեցի։ Ահա։ Խրգեց։ Սրապ, լսի քեզ ինչ եմ ասում։ Ես հեսա ձեռիդ մի հատ թերթի ու հոտվածի անուն կղրգեմ։ Դու վրաս թռնում ես մեր կողքի բուտկից, այդ թերթը առնում ես ու անպայման նայում ես, որ այդ հոտվածը մեջ ելն եղավ ու վրաս բերում ես իմ մոտ։ Դե թռար քեզ նենամ։ Սրսած։ Ուրեմն ասում ես Կիկին հիվանդանոցում, հա։ Հա, վայ թե։ Բա այդ Ռոբը որտեղ է։ Դե Ռոբն էլ մեր պատվալում գցած է։ Ոնց թե մեր պատվալում։ Հա, բա էլ ուր տանեինք։ Նարեկ, դու ոնց ես թույլ տվել, որ Բակուրը դրան մեր պատվալում պահի։ Ես եմ իրան առաջարկել։ Նարեկ, դու ինչով ես մտածում։ Բա որ հանկարծ ինչ-որ բան լինի։ Ոչ մի բան էլ չի լինի, հանգիստ տեղի։ Բա որ այդ շուխուրանի ու հարևանները լսեն, Նարեկ։ Բերանը կապած է այդ Ռոբի։ Բա որ ուրիշ ինչ-որ ձև Ախպերս ոչ մի ձևեր չի կարա։ Ոտերն էլ, ձեռներն էլ կապած է, մեշոկի պես գցած է անդե։ Ու հետո քիթդ էլ մի խոթ իմ գործերի մեջ։ Նարեկ, հենց հիմա զանգի Բակուրին։ Գնացեք դրան նկողից հանեք ու զանգեք ոստիկանություն։ Էլ ինչ կհրամայես, հա։ Նարեկ, դրան չի կարելի մեր նկողում պահել, հասկանում ես։ Դու մեզ բոլորիս հարվածի տակ ես դնում։ Ախպերս, մի ժամ կմնա ու կտանենք այդտեղից, ինչ ես խառնվել։ Թեկուզ մի րոպե չի կարա ինքն։ Լավ, շատ խոսացիր։ Ես գնացի։
Ուր ես գնում, Նարեկ։ Քեզ ինչ։ Նարեկ, Հաջող։ Նարեկ։ Ինչ անում, հա? Թե ոստիկանություն զանգեմ, Նարեկին եմ քաշելու։ Չէ, ոստիկանություն զանգելը սխալ է։ Այ Նարեկ։ Հայկ, դենաս ինչ է եղել, որ զանգում է։ Հա, Հայկ, լսում եմ, ասա մենակ արագ, ես ահավոր զբաղված եմ։ Արա մեն ինչ իմացել եմ, կարծում եմ քեզ հետաքրքրելու է։ Հա, ասա, լսում եմ մենակ արագ։ Արամ նոր Նարեկի հետ էի խոսում։ Բարձվում է դրանք, որ այդ տղուն բռնել են, այնքան են ծեծել, որ ամեն ինչ խոստովանել են։ Չհասկացա, Հայկ, ինչ տղա, ինչ խոստովանություն։ Արամ Բակուրենք Սոնայի վրա կրակողին են բռնել։ Անունը Ռոբա։ Հետո։ Ռոբին ծեծել են ու ինքը ամեն ինչ խոստովանել է։ Ասել է, թե ումից է պատվեր ստացել։ Ես այն գլխից կասկածներ ունեի, բայց հիմա արդեն ամեն ինչ ջրի երես է դուրս գալիս։ Իսկ այդ Ռոբը ինչ որ մեկի անունը տվել, հա։ Կնոջը տարամ։ Ռոբը կնոջը դու իրեն ընկերուհու անուններն է տվել։ Հայկ, մի րոպե, դու հաստատ ինչ որ բան չես խառնում։ Չէ, խառնելու բան չկա։ Այդ տղան ասել է, որ պատվիրատուներից մեկի անունը Էլեն է, մյուսի անունը Կիկի։ Իսկ այս ամեն ինչի մասին դու ինչ որ մեկին ասել ես։ Չէ, ոչ մեկի չեմ ասել։ Հայկ Սոնային էլ բան չես ասել, չէ։ Ասեցի չէ, ես հենց իմացա միանգամից քեզ զանգեցի։ Լավ, բարձա։ Իսկ հիմա լսի ամենակարևորը։ Էլ ինչ որ բան կա։ Հա, հենց հետո որ կա։ Իրանք այդ Ռոբին մեր նկուղում են պահում, արա։ Ձեր շենքի նկուղում։ Հա, մեր շենքի նկուղում։ Ես նոր Նարեկի հետ էի խոսում, վիճեցի ու ինքը գնաց։ Հիմա չգիտեմ, Բակուրենք մեր նկուղում իրան կպահեն, թե ուրիշ տեղ կտեղափոխեն։ Բայց հիմա ինքը մեր նկուղում է։ Իսկ այդ նկուղի բանալին դու ունես։ Իհարկե ունեմ։ Լավ, բարձա։ Հայկ մելս ինչ եմ ասում, դու հանկարծ ինքնագլուխ ոչ մի բան չձեռնարկես, եթե պետք եղավ ես քո հետ կապի մեջ կլինեմ։ Ինչ ես պատրաստվում անել։ Դեռ չգիտեմ։ Արամ, Էլենն էլ Կիկին էլ իրանց արածի համար պիտի պատասխան տա։ Հայկ ամեն դեպքում դու ինքնագլուխ ոչ մի բան չձեռնարկես, լսում ես, ոչ մի բան։ Բայց Սոնայի վրա կրակոց իրանք են պատվիրել, ու իրանք այդ ամեն ինչի համար պիտի պատասխան տա։ Հա, հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց նորից եմ ասում, հանկարծ ինքնագլուխ ոչ մի բան չձեռնարկես։ Լավ, Լավ։ Էլեն որտեղ ես։ Կիկիի հիվանդասենյակում։ Ես իմ կաբինետում եմ, հենց հիմա Արին մոտ։ Արամ չեմ կարա, նենց վիճակում եմ, որ ես իրան չեմ կարա մենակ թողնեմ։ Էլեն չես հասկանում ինչ եմ ասում։ Ես իմ կաբինետում եմ։ Արին մոտ խոսալու բան ունեմ հետը։ Դու ասեմ ավելին։ Խոսքը քո ու Կիկիի մասին է։ Իմ ու Կիկիի։ Հա։ Հա, Էլեն, քո ու Կիկիի։ Արամ ասա ինչ ա եղել, մենակ թե շուտ, ես Կիկիին չեմ կարա երկար ժամանակով մենակ թողնեմ։ Նստի, Էլեն։ Արամ չես հասկանում, ես քեզ ասի, որ չեմ կարա։ Էլեն, ասում եմ նստի։ Չեմ հասկանում ինչ ես ուզում։ Բակուրը բռնել է Ռոբին, Էլեն։ Ինչ Ռոբ։ Վերջ դուր։ Դու հիմա այն վիճակում չես, որ դնես ու ամեն ինչ հերքես, Էլեն։ Չես հասկանում, որ դու ընկերովիդ հիմա ահավոր վիճակում եք։
Լավ իմացել են, եթե Բակուրը Ռոբին հանձնեց իրավապահներին, դու էլ ընկերուհիդ էլ հայտնվել եք ճաղերի հետևում, եթե Ռոբը դատարանում խոսած։ Իսկ այդ տղեն ուզի թե չուզի դատարանում ձեր անունները տալու է, որովհետև ինքը ընդամենը պատվեր է կատարել է։ Ես դրանում ուղղակի համոզված եմ։ Արամ։ Դու դրա մասին որտեղից գիտես։ Հիմա այդ է կարևորը։ Էլեն, հասկացի մի բան, որ դու ու ընկերուհիդ հիմա ահավոր վիճակում եք։ Ես չեմ ուզում իմ ապագա երեխայի մայրը հայտնվի ճաղերի հետևում։ Իսկ ամենաահավորը գիտես որն է։ Որ իմ երեխոյին հարցին թե ուր է մաման, ես պիտի պատասխանեմ, մամատ կալանա վայրում է։ Արամ, ես ինչ ես խոսում։ Էլեն դու գիտեիր, որ ես այն գլխից կասկածներ ունեի, որ այդ կրակոցը դու ու Կիկին եք կազմակերպել։ Ու պարզվում է, որ այդ տենց է Էլեն։ Սոնայի վրա կրակոցը դուք եք կազմակերպել, Էլեն։ Դուք։ Արամ, ես Ընկերուհուդ բարի խորհրդով էր, հա, կազմակերպել։ Ապագա երեխայի մայրը չլիներ, ես ամեն ինչ կանեի, որ դու նստեիր։ Արամ։ Ինչ արամ Էլեն։ Դու գոնե հասկանում ես ինչ եք արել։ Էլեն դու հասկանում ես, որ ձեր արածը ահավոր է։ Ձեր արածը հանցագործություն է ու այդ արդարացում չի, որ այդ քայլին դու գնացել ես ընկերուհուդ դրդման։ Գիտեմ։ Էլեն հույսդ ինչի վրա էր դրը։ Որ այդ ռոբա ինչա, որ դրան չեմ բռնի։ Խոսա Էլեն։ Այդ ատրճանակը ոնց է հայտնվել Բակուրի մեքենայի մեջ։ Կիկին էր գցել։ Էլեն դու գոնե գիտես, որ Բակուրը ամեն ինչում ինձ է մեղադրում։ Հա, գիտես։ Մեղադրում է, որ ես եմ կրակոցի պատվիրատուն։ Դու։ Հա, ես Էլեն։ Չեմ կարող հավատամ, Էլեն, դու ոնց կարա այդպես բան անեիր։ Սա ես քեզ հետո կզանգեմ, էլի իմ հարմար չի։ Արամ, ես ընդամենը ուզում եի ասել, որ Սոնա, ես քեզ կզանգեմ, լավ։ Էլեն, ինչ ես պատրաստվում անել։ Չգիտեմ։ Ուրեմն ասեմ իմանաս, որ Բակուրը հետագա գործողությունների երկու տարբերակ ունի։ Ու երկուսի հետևանքներն էլ ահավոր են լինելու։ Այսինքն ինչ ես ուզում դրանով ասես։ Հելն առաջի տարբերակը այն է, որ Բակուրը այդ Ռոբին հանձնելու է իրավապահներին, ու թե հետո ինչ է լինելու, ինձնից արդեն լավ գիտես։ Երկրորդն այն է, որ Բակուրը անձամբ կարող վրեժխնդիր լինի։ Սոնա, ասեցի կզանգեմ։ Էլեն ինչ ենք անելու։ Չես իրոք չեմ ուզում, որ իմ ապագա երեխայի մայրը հայտնվի ճաղերի հետևում։ Արամ։ Սոնա, ասում եմ հարմար չի, կզանգեմ քեզ։
Ինչ եղավ, արա։ Ամիրբեկյան, վերել եմ։ Ուտենամ։ Ամիրբեկյան, ես մի բան չհասկացա, ես դու երբանից սկսեցիր թերթ կարդալ։ Այսօրվանից սրան, այսօրվանից։ Տարեսկզբի ավանդական զեղչեր Կերամա Մարացիից։ Ընդամենը 30 օր, 30% զեղչ ավելի քան 2500 տեսականու համար։ Տարվա եզակի զեղչը սկսվեց։ Հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորաոճ, որակյալ եւ հարմարավետ։ Այսպիսով Կերամա Մարացիի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով։ Կերամա Մարացի։ Արա, դու հիմա ջոգում ես, թե այս ամեն ինչը ինչա նշանակում, հա? Ես էլ ասում եմ, խիա Ռուշանյանը սենց Զարայից վախ է։ Խի։ Որովհետև այն ինչ ոստի գրած է, վախտին Ռուշանյանն արել։ Ինչ արել։ Արկարթ ասա։ Այս ինֆորմացիան պետք է օգտագործել։ Հաստատ պետք է օգտագործել։ Եթե Ռուշանյանը Զարայից սենց մրսում, հա, ուրեմն իմ սավ ասասները խելոք պետք է անի։ Ամիրբեկյան, ստե Ռուշանյանի անունը չկա գրած։ Ստե вообще անկապ անուն է։ Այ խելոք, այդ հոդվածի մեջ սաղի անուններն է փոխված է։ Վայ Զարա, դու ես ինչ ֆռուկ դուս եկար։ Տնես հետո ինչ անելու, հա։ Ամիրբեկյան, բայց դու ինչից ես ջողում, որ էսի Ռուշանյանի հետ ինչ որ կապ ունի։ Դուստե տենամ, է, դուստե։ Դե դավայ, այլար գործերի։ Ոնց անեմ, ես ինֆորմացիան մի ձև պետք է օգտագործել Ռուշանյանի դեմ։ Հաստատ։ Հա,
Ճշտիր։ Էդ իլը հիվանդանոցում, հա։ Հա, Արամի կլինիկայում պարկացա։ Մենք դրա հարցը հենց այսօր լուծելու ենք։ Ուզում ես ցերեկով պալատ մտնես։ Խի ցերեկով այ ախպեր։ Բա գիշերն ինչի համար է։ Դու դրա պալատի համարը ճշտիր։ Հա, բա ոնց։ Բա գրնոն ուր է։ Գրնոնը դրան մոտ սպասում է։ Լավ հետ այդ գործը։ Ասա։ Ո՞ր ինչ ասեմ, լավ, ես ահավոր խճճված եմ ապեր։ Ու ամենավատենա, որ չեմ հասկանում ինչ կարելի անել։ Ասա տնամ ինչ ա եղել։ Ասում եմ։ Արամ, Սոնա զբաղված եմ։ Արամ չեմ հասկանում ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Վիրահատության ես։ Չէ։ Արամ, բայց այդ դեպքում ինչ ա եղել։ Սոնա կլինի ավելորդ հարցեր չտաս։ Ինչ։ Ավելորդ հարցեր։ Հա, Սոնա, ես հիմա զբաղված եմ, հենց ազատվեմ, ես ինքս քեզ կզանգեմ, էլ մի զանգի ինձ։ Եվ հիշում ես, որ ինձ ասում էիր Հայկի մեծ աղբոր, Նարեկի միջոցով Բաղուրի մասին ամեն ինչ պիտի իմանամ։ Հա, հիշում եմ, հետո։ Դե ասեմ իմացի, ապեր։ Դրանք բռնել են Սոնայի վրա կրակողին։ Ովքեր Բակուր ենք։ Հա, ապեր Բակուր ենք։ Ու այդ տղեն Էլենի ու Կիկիի անունն ա տվել։ Հիմա ես չգիտեմ ինչ եմ անելու։ Արամ ինչ պետք է անես։ Ոչինչ բան էլ չպետք է անես։ Թող գնա պատասխան տան իրաց արածների համար։ Չէ, լավ, ես չեմ կարող թողեմ, որ Էլենը նստի։ Արամ չես կպե Էլենից։ Բաժանվում է իր Էլենից։ Գնա Սոնայի հետ ամուսնացի քո համար հանգիստ ապրի էլի։ Թղթերն էլ հենա պատրաստել եմ։ Էլենի հարցով էլ թող իր անգեր Ռաֆին զբաղվի, Արամ։ Լավ, չես հասկանում, որ Էլենը իմ ապագա երեխայի մայրն է։ Չգիտեմ, մենք մի բան պիտի անենք, որ Ռոբին արանքից հանենք։ Բակուր ենք Ռոբին Հայկես պատվալում են պահում։ Արամ դիմի ոստիկանություն, թող ոստիկանությունը զբաղվի այդ հարցով։ Եվ եթե ես դիմեմ ոստիկանություն, Էլենը կնստի ապեր, չես հասկանում ինչ եմ ասում։ Լավ, ապեր, ինձանից ինչ ես ուզում։ Չգիտեմ, որ մի տարբերակ մտածենք այդ տղուն արանքից հանենք։ Ապեր այդ տղուն արանքից հանելով չի լինի։ Դու ասացիր, որ Բակուրը տեղյակ է, որ պատվիրատուները Էլենն ու Կիկին են։ Նա վրեժխնդիր անել։ Չգիտեմ, լավ, չգիտեմ։ Հիմա Էլեն ու Կիկին կլինիկայում են։ Ես ուզում եմ զանգեմ ոստիկանություն, որ կլինիկայում հսկողություն սահմանեն, մինչև հասկանանք ինչ է կան։ Արա ես չեմ ջոգում, դու խի ես անդարդ գլուխը դարդի տակ դնում։ Եվ լավ է։ Ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Բայց Արամն ասեց, որ կլինիկայում մնանք։ Ինքը գտնում է, որ այստեղ ամենաապահով տեղն է։ Հելեն, մեկը ես վախենում եմ։ Քեզ թվում է ես չեմ վախենում։ Բա Արամը չասեց ինչ է ուզում անի։ Դե գնաց Լյովի մոտ։ Լյովի մոտ։ Հա, ինքը ասեց պետքա Լյովի հետ խորհրդակցի։ Ես ոչ Արամին եմ վստահում, ոչ էլ այդ Լյովին։ Գիգի, մենք ուրիշ ելք չունենք։ Հասկացի։ Եթե Արամը ոստիկանությունից հերթապահներ բերի, մենք ստեղ ավելի ապահով կլինենք։ Հա, այդ այսօր։ Բա վաղը Հելեն, բա մյուս օրը։ Կարաս հանգիստ լինես։ Արամը ասես թույլ չի տա, որ իր ապագա երեխայի մայրը ճաղերի ետևում հայտնվի։ Իսկ ոչինչ, որ դու Արամի երեխայի մայրը չես։ Դրա մասին Արամը չգիտի։ Լավ Հելեն, ասենք այսօր Արամը ոստիկաններ կանչեց ու այստեղ հերթապահություն սահմանեցին։
Բա որ Բակուրը Ռոբին հանձնի ոստիկաններին, դու հասկանում ես, որ Ռոբը առաջինը մեր անունները կտա։ Դե չգիտեմ, կիկ ինչքան ես գլուխս ծանրաբեռնում։ Դե Արամը մի բան կանի էլի լովի հետ, սենց չի թողնի։ Հենց զանգի ջաջ Արսենին։ Լսի դու չգիտես, որ ես պապայի հետ ահավոր վիճել եմ։ Էլեն, ամեն դեպքում զանգի։ Հիմա ջաջ Արսենը ավելի վստահելի է, քան Արամը կամ Լյովը։ Ես տենց բան չեմ անի։ Մի արա։ Բայց լավ իմացի, շատ հնարավոր է, որ վաղը առավոտ այստեղ երկուսից դիակները գտնեն։ Արամը չզանգեց։ Ասեց կզանգի ու տենց էլ չզանգեց։ Ինչի էր Արամը իմ հետ տենց չոր խոսում։ Ինչ անեմ, հա։ Ես զանգեմ։ Ալո։ Արամ, Սոնա ինչ է եղել։ Ինչի համար ես վրա զանգում կարաս այս օրից հանգիստ թողնես։ Արամ դու ասեցիր, որ ինձ կզանգես, բայց չզանգեցիր։ Ես անհանգիստ եմ, ինչ ա եղել։ Իմ համար կարա շանանք ստանաս։ Արամ ինչ ես իմ հետ այդ տոնով խոսում։ Ես ինչ եմ արել։ Սոնա ոչ մի բան չես արել։ Այսօր ինձ հանգիստ թող, խնդրում եմ։ Լավ Արամ, կներես։ Արա չեմ հասկանում, Էլենի պատճառով չես Սոնային նեղացնում։ Գալիս ես հետս թե մենակ գնում։ Չես ուզում զանգես ոստիկանություն, որ գիշերը կլինիկայում հսկողություն դնեն։ Այդ բենոն կանի։ Գալիս ես թե չէ։ Գնացինք։ Չեմ հասկանում Էլենը մինչև հիմա հիվանդանոցում ինչ է անում։ Դե հասկացանք, էլի մոտիկ ընկերուհի տա։ Բայց դե ինչքան կարելի է մնալ հիվանդանոցում։ Չէ, ես պետք է զանգեմ։ Հա Ռաֆի, Էլեն ուր ես։ կլինիկայում։ Էլենն է, Էլեն ժամը քանիսն է։ Ռաֆի ինձ մի սպասի։ Ես այսօր Կիկի մոտ կլինիկայում կմնամ։ Չհասկացա։ Տուն չես գալու։ Չէ։ Կիկին խնամքի կարիք ունի, ես պետք է իր կողքը լինեմ։ Էլեն, դա քո կլինիկան է։ Դու կարաս ընդամենը ասես, որ ընկերուհուդ հանդեպ ուշադիր ու նրբանկատ լինեն։ Այդքան բան ու գաս տուն։ Ռաֆի, ես տենց չեմ կարող։ Էլեն, չեմ հասկանում, քո մնալու իմաստը ո՞րն է։ Ուղղակի չեմ կարող ընկերուս մենակ թողնեմ, այդքան բան։ Okay, ոնց կուզես։ Նեղանում ես։ Չէ։ Ճիշտն ասա։ Ասեցի չէ, չեմ նեղանում։ Հուսամ առավոտյան կգաս։ Ռաֆի, դու գնա պարկի քնի, հոգնած կլինես։ Էլեն, ուրիշ խնդիր չկա, չէ։ Չէ։ Ուրիշ ինչ պիտի լինի։ Դե չգիտեմ։ Չէ, ոչ մի խնդիր չկա։ Մի անհանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Լավ։ Ուրեմն բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հաստատ նեղացավ։ Պիտի ասեիր։ Ինչ ասեի։ Ասեի Սոնայի վրա մենք ենք կրակել ու այդ հանցագործության զենքը Բակուրի մեքենայի մեջ են գցել։ Ու նստել ենք այստեղ ու չգիտենք ինչ անենք։ Ամեն ինչում դու ես մեղավոր։ Ես։ Հա, հենց դու։ Ոստիկանություն լսում եմ։
Բարի երեկո։ Մենք ձեզ խնդրել ենք, որպեսզի ոստիկանությունից մեզ մոտ հերթապահություն սահմանեք, սակայն մինչև ոչ մեկ չի եկել։ Կազմակերպության անվանումն ասեք։ Քարամյան կլինիկա։ Ճանապարհին են, արդեն տեղ են հասնում։ Լավ, շնորհակալ եմ։ Ջան, դե չի կարելի։ Ամեն փոքր բանից չեն նեղանում, բալես։ Դու ոչ մի բան չգիտես, Սեդեցյա։ Դու չես պատկերացնի, թե Արամի իմ հետ ինչ վատ ու չոր էր խոսում։ Նույնիսկ մի քանի անգամ հետս խոսալուց հեռախոսը անջատեց։ Կարող է զբաղված էր, կարող է այդ րոպեին հարմար չէր։ Ինչ ես ամեն ինչից նեղանում։ Չէ։ Չէ, Սեդեցյա, ես իրան տարբեր ժամերի եմ զանգել, բայց միևնույնն է Արամի իմ հետ տենց էր խոսում։ Ես չգիտեմ, թե իր հետ ինչ է կատարվում։ Ինչ պիտի կատարվի, այ բալաջան։ Չգիտեմ, Սեդեցյա, չեմ հասկանում։ Բայց Արամը իմ հետ երբեք տենց չէր խոսացել։ Պատկերացնում եք, առանց պատճառ ինձ վիրավորում էր։ Մեր հարաբերությունները նոր էին կարգավորվել։ Իսկ Արամը ինձ այսօր ասեց, որ ես իրան էլ չզանգեմ ու չանհանգստացնեմ։ Սոնա ջան, լույսը կբացվի բարին հետը, մի անհանգստացի։ Չէ, Սեդեցյա։ Ես զգում եմ, որ Արամի հետ ինչ-որ բան է եղել։ Հակառակ դեպքում ինքը կգար։ Կամ եթե չգար, գոնե կզանգեր։ Կզանգի, Սոնա ջան, անպայման Արամը քեզ կզանգի։ Չի զանգի, Սեդեցյա։ Ինքը ինձ ասեց, որ կզանգեմ, բայց տենց էլ չզանգեց։ Իսկ իմ վերջին զանգածից հետո ուղղակի Պետք չի, Սոնա ջան, Արամը քեզ շատ է սիրում։ Չէ, Սեդեցյա։ Արամը ինձ չի սիրում։ Դե վերջացրու, հա։ Սիրող մարդը նման բան չի անում։ Հանգստացի։ Վերջացրու։ Նա դարձում թե դեր սրբի, որ կարողանաս դու մտնես։ Թե չէ Մարոնի չկմտածի։ Հազիվ են խեղճ Մարոն լավացել է։ Ուզում ես նորից վատանա։ Արամը հաստատ ուրիշին է հանդիպել։ Այն հաստատ ուրիշին է սիրում։ Սոնա, այտենց բան չի կարա լինի։ Հասկացի, չի կարա։ Կարա, Սեդեցյա, կարա։ Սոնա ջան։ Սոնա։ Հանգստացի, ցավը տանեմ, հանգստացի, սիրուն ես։ Հանգստացի։ Ես ձեր արա։ Էս ինչ արա։ Նարեկ։ Ցերեկը որ եկել ես, միլիցիան դռների մոտ կանգնած է եղել։ Չէ, ապե, ցերեկը մարդ չի եղել դրան մոտ։ Բա ներսը։ Ներսն էլ մարդ չեմ տեսա, ընկեր։ Ես ձեր արա։ Դու տենում ես սրան, որ իր սեփական շավակից է վախենում։ Թե ճխի պետք է դռան վրա միլիցիա կանգնեցնեին։ Ապե, քելեք սրա գլխին սարքենք, հա։ Էդ ո՞նց։ Քեզ ներս մտնելա, չէ՞ պետք։ Հա։ Ուրեմն նայեք ինչ ենք անում։ Ես ու Գրնոն ստե կռիվ ենք սարքում։ Դες միլիցեքու կգան մեր մոտ ու դու արանքը կճղես ներս կմտնես, հա։ Ո՞նց է։ Ապրես Նարեկ ապեր։ Գրնո։ Ասա որ Նարեկի գլուխը սկսել է աշխատել։ Դե դավայ։ Տեսեք ինչ է կա։
Բարև ձեզ։ Բակուրենք այդ տղուն ոչ մի տեղ չեն տեղափոխել, չէ՞։ Չէ, գնացել նայել եմ մեր նկողումը։ Գնանք։ Արամ, բայց դու իրան ոստիկանություն ես, չէ՞ հանձնելու։ Հա, բա ոնց։ Արամ, հաստատ հանձնելու ես։ Հա, ասում եմ, այք հաստատ հանձնելու եմ։ Լավ։ Սոնա ջան, ինչի ես կանուշացար, ուր էիր։ Սեդա ջեջա ինձ տանում է։ Բան չես ես վիճակում։ Մամ, ես զգում եմ, որ Արամը ինձ ստում է։ Մամ, Արամը երբեք իմ հետ տենց չէր խոսացել։ Ես չեմ հասկանում իր հետ ինչա կատարվում։ Սոնա ջան, բայց ինչի պիտի Արամի վերաբերմունքը փոխվի։ Չգիտեմ, մամ։ Չգիտեմ, ես էլ չեմ հասկանում։ Ես Արամին այսօր մի քանի անգամ զանգեցի։ Բայց ինքը կամ զանգերից չէր պատասխանում, կամ էլ հետս շատ վատ էր խոսում։ Ամեն դեպքում Սոնա ջան, պետք չի եզրակացություններ անել։ Մամ, ախր խոսքը մի անգամվա մասին չի։ Ես իրան օրվա ընթացքում անընդհատ զանգել եմ, բայց ինքը էլի նույն կերպ էր իրան պահում։ Հանգստացի, ցավդ տանեմ, հանգստացի։ Առավոտյան ամեն ինչ կպարզվի։ Հիմա արդեն ուշ է, վեր կաց գնանք պարկենք։ Սոնա, վեր կաց, ցավդ տանեմ։ Սեդայի տանը ինչ է իր անում այսքան ժամանակ։ Ես դու էլ աչքիս հենց Էլենն ես, հա։ Սոնա, ոչ մի բան չի եղել։ Արամ, բա ինչ ես իմ հետ այդ տոնով խոսում։ Որովհետև շատ անհարմար պահի է զանգել, Սոնա։ Արամ, դու ստում ես։ Մենակ չասես, որ խանդում ես։ Ես։ Ում հանդեպ պիտի քեզ խանդեմ։ Դե ասենք Արամին։ Ըստ դրան հանձնես ոստիկաններին։ Էլենը պիտի իր արածի համար պատասխան տա։ Էլենը պիտի պատժվի։ Քո խնդիրները դեռ առջևում են, Ջեյան։ Ես դեռ շատ լավ գիտեմ իմ սեփական փորձից։ Ով կմտածեր, որ Էլենը սենց կփոխվի։ Ինքը քո ու Էլենի միջև ընտրել է Էլենի սա։